Ալոմ, շրջանառվող տեղեկությունների համաձայն, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր штабиի պետ Արտակ Դավթյանին ազգային անվտանգության ծառայությունում քննվող քրեական դատի շրջանակներում մեղադրանքի առաջադրվել Ազգային անվտանգության ծառայության լրատվական ծառայությունից տեղեկությունը չեն հերքել, հորդորելով հետևել աշտոնական հաղորդագրություններին։ Հարցադրմանը թե կոնկրետ ինչ հատկանիշներով է մեղադրանք առաջադրվել, Ազգային անվտանգության ծառայությունից ասել են՝ գրավոր հարցում ուղարկել, հայտնում է Փաստինֆոն։ Տեղեկությունները նաև շորջան արվում, որ նրան մեղադրանքի առաջադրվել անորակ հերթիորների գործով, սակայն խափանման միջոց դեռ չի ընտրվել։ Լարվացության շղթա, ներխուժում եւ պաշտոնանկություն՝ ինչի է արել Արշակ Ղարապետյանը։ Նիկոլ Փաշինյանի որոշումով եւ նախագահ Արմեն Սարգսյանի հրամանագրերով պաշտոնանկի արվել պաշտպանության նախարար Արշակ Ղարապետյանը։ Նրան այդ պաշտոնում փոխարինել է փոխվարչապետ Սունեն Պապիկյանը։ Նիկոլ Փաշինյանը նոեմբերի 15-ին անցկացված անվտանգության խորհրդի նիստում հայտարարել է, որ այդ փոփոխությամբ պատճառը ցահմանային իրավիճակն է։ Հայաստանի արևելյան սահմանի տեղամասերից մեկում ադրբեջանական զորքի հայաստանի սահմաններ խուժման փաստը այդ պիսով պաշտոնական Երևանը ճաստորեն ընդունում է, որտեղի է ունեցել ներխուժում, թեև պաշտանության նախարարությունը հայտարարել էր, որ այդ մասին լուրերը չեն համապատասխանում իրականությանը։ Ինչու է պատասխանատվության ենթարկվում պաշտպանության նախարարը անադառնում է Խավության նոխած թե Արշակ Караպետյանն իսկապես դերացել է եւ դրա հետեւանքը ղեղել է Հայաստանի ճամանի Ասալկուզի տարածքային ամբողջականության հանդեպ ադրբեջանական հերթական ոտնձգությունը Միևնույն ժամանակ Նիկոլ Փաշինյանը ԱԽ-ն իստում ասել է, որ լَسելու են ԳՇՊ-ի Արտակ Դավթյանի զեկույցը ինիրավիճակի վերաբերյալ, այս պահը հետաքրության է արժանի մեկ այլ հառումով։ Իրտող իրավիճակի համար պատասխանատվություն չի կրում Զինուժի անմիջական ղեկավարումով զբաղվող գլխավոր շտաբը, ըստ այդմ նաև շտաբի պետը, թե այստեղ է որ կա Խնդիր եւ Արշակ Կարապետյանը գուցե գերազանցել է լիազորությունը ԳՇՊ-ի հետ եւ ԳՇ աշխատանքի հետ հարաբերակցության առումով։ Հարցերն իսկապես շատ են եւ հանրության համար թվում նիբողությունն հասկանալի է սակայն հնկասկած է որ կան անհասկանալի շատ հանգամանքներ որոնք կարիք ունեն պարզաբանման իհարկե որքան թույլ կտա Ռազմական գախնիկի գործոնը միաժամանակ պաշտպանության նախարարի պաշտոնանկությունը դրան նախորդած սահմանային լարվածությունը հարկ է դիտարկել թերևս ավելի լայն շղթայով։ Մասնավորապես նոեմբերի 6-ին Արշակ Караպետյանն այցելել էր Արցախ, ինչը ավելի քան 10 ամիս անց միջումից հետո Հայաստանի ռազմակարգական ղեկավարության բարձրաստիճան ներկայացուցիչի առաջին այցն էր։ Այս հասկանալիը արժանացել էր Բաքվի զայրալից արձագանքին։ Պաստորեն նախարարի այցին հաջորդեց նոեմբերի 8-ին Բացահայց ադրագ Լեռքանը ուղիղ պատճառը հետևանկային կապը շատ դժվար է ասել, սակայն իրադարձությունների զարգացման ժամանակագրությունը բավականին ուսահգարավ է։ Հետո ադրբեջանցիները տարածեցին տեղեկությունը Սևլեջում դիրքային araç խաղացման մասին հայստանի բնել տարածած հերքող տեղեկություն եւ տեսանյութ հետո եղավ շուշի մոտ ադրբեջանական հենակետի ուղությամբ netված պայթուցիչի դրվագը եւ պաստորեն գրեթե զուգահեռ ներխujումը հայաստանի արևելյան սահմանային հատվածներից մեկը շղթան անկասկած առաջացնում է հարցեր սկսած այն բանից թե արդյոք քննարկվել է նախորարիայցը արցախ ինչ շրջանակում ինչ կարծիք ունեցել նիկոլ Փաշինյանը արդյոք նախորարիի պաշտոնական համար տեղյուն ուեցածը առի թե ոչ պատճառ իսկ պատճառներն ավելի խորն են Սուրեն Պապիկյանը նշանակվեց Պաշտպանության նախարար։ Արմեն Սարգսյանը հրամանագիր է ստորագրել՝ հիմք ընդունելով Վարչապետի առաջարկությունը, համաձայն ՀՀ 131-րդ հոդվացի, ինչպես նաև Կառավարության կառուցվածքի և գործունեության մասին օրենքի 5-րդ հոդվացի առաջին մասի Արշակ Կարապետյանին ազատել Պաշտպանության նախարարի պաշտոնից։ Հիշեցնենք, որ Կարապետյանը այդ պաշտոնে ստանձնել էր 2021 թվականի օգոստոսի 2-ին փոխարինելով Վաղարշակ Հարությունյանին։ Մեկ այլ հրամանագրով էլ, Սուրեն Պապիկյանը ազատվեց փողvarcharպետի պաշտոնից եւ նշանակվեց պաշտպանության նախարար։ Պապիկյանի պաշտոնական կենսագրությունն այսպիսին է։ Պապիկյանը ծնվել է 1986 թվականի ապրիլի 26-ին Ստեփանավան քաղաքում, սովորել է Լոռուբերդյուգի դպրոցում, ապա 2003 թվականին ավարտել է Ստեփանավանի թիվ 1 վարժարանը եւ ընդունվել ԵՊՀ Պատմության ֆակուլտետ։ Ուսումնառության ընթացքում զորակոչվել է Հայաստանի հարաբեթության զինվառ ուժեր։ 2009-ից 2011 թվականներին ղեկավարել է ԵՊՀ Պատմության ֆակուլտետի ուսանողական գիտական ընկերությունը։ 2012-ից 2016 թվականներին Սանկտպետերբուրգ Բուրգի պետական համալսարանի ասպիրանտուրա 2010-ից 2016 թվականներին Ոսմանոզուղա հերաշխատել է պատմության ուսուցիչ Երևանի թիվ 54 ավագ դպրոցում 2011-ից 18 թվականներին ដասավանդել է քվանդ վարժարանում 2017-ից 18 թվականներին աշխատել է Երևան քաղաքի ավակհանոյ ելք խմբակցությունում որպես փորձագետ 2018-2019 թվականներին ՀՀ տարածքային կառավարման և զարգացման նախարար 2019-ը -2019 2021 թվականներին ՀՀ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար 2020 եկ թվական օգոստոսի 2-ին Հանրապետության նախագահի հրամանագրով նշանակվել է ՀՀ փոխարչապետ։ Պաշտպանության նախարարին հանելը շատ քիչ է նրան շտապի պետին պետք է անհապաղ կանանավորել։ Էդիկ Բաղդասարյան, հետք կայքի գլխավոր խմբագիր Էդիկ Բաղդասարյանը Facebook-յան իր աճում գրառում է կատարել։ Նոյեմբերի 14-ին հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում տեղի ունեցած միջադեպի վերաբերյալ որտեղ մասնավորապես ասվում է հետևյալը։ Պաշտպանության նախարարին հանելը շատ քիչ է, նրան շտաբի պետին պետք է անհապաղ կանանավորել։ Այս խրամատներում դուք քանի ժամ կմնաք։ Էս ինչ վիճակում է զորքը։ Լավ ո՞նց կարող է ճշնամին անարգել առանց մի կրակոցի գա, հասնի քո դիրքեր։ Քես հանի այդ տեղից, սա ուղեղում տեղավորվելիք չէ։ Գուցե էս դիրքերը տալու համար էլ պայմանավորվածություններ կան, թե ընդհանමණ համատարած բարդակի մի դերսեորում է։ Ինչու սահմանի դիրքերը չեն կահավորվում, ինժեներական աշխատանքներ չեն կատարվում, այս հարցերի պատասխաններն ինչ-որ մեկը տալու է, թե՛ ցավարճապետի խաղաղության դարաշրջանի տրամաբանության շրջանակում է գրել է Էդիկ Բաղդասարյանը։ Հիշեցնենք, որ նոեմբերի 14-ին հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները զրահատեխնիկայի աջակցությամբ ներխուժել են Հայաստանի տարածք՝ ադրբեջանական զինված ուժերի Գործողությունների հետևանքով Հայաստանի զինված ուժերի 4 մարտական դիրքեր հայտնվել էին շրջափակման մեջ։ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքներ խուжаած ադրբեջանական զինտեխնիկան եւ զորքը բանակցությունների արդյունքում դուրս են եկել հայաստանի հանրապետության տարածքից։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումները դուրս են բերվել վերոնշյալ 4 մարտական դիրքերից։ Հայտնել էր Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի գրասենյակը։ Ես yes, 91 թվականին Հայաստանում չեմ եղել, ես 92 թվականին էլ չեմ եղել, ես ուրեմն Ես 88 թվականի փետրվար ամսից Միացյալ Նահանգներում եմ ապրել, բայց Ժիրալի Պարիցյանի դասս սկսած։ Ժիրալի Պարիցյանի գրասենյակում ուրեմն չի եղել նման ծրագիր, ես ինքս եմ ստեղծել օթից այդ ծրագիրը, այո, եւ Ժիրալի Պարիցյանի նախագահի ազգանացիան խորտականի գրասենյակում 95 թվականին 3-ամս աշխատել եմ, ճիշտ է։ Ես կարող ե AI-ը չստեղծել։ AI-ի ծրագրով ես 93 թվականին եմ եկել Հայաստան, բայց մի բան նշեմ, երբ որ իմ ընկերները նաեվ AYF-ականները հաջող գնում էին Հունաստանում, Հังստանում էին։ Ես գալիս եի Հայաստան, 93-րդ թвин պատերազմի ժամանակ աշխատելու AYF-ի ծրագրով։ 95-րդ թвин կառավարությունամ, ճիշտ է։ Նաեւ շնորհակալ ենք ձեզ, պարոն Խաչատրյան, հավեցեք, պարոն Աստանյան։ Շնորհակալություն։ Իմ հարցը